ժողովուրդը դեպրեսիայի մեջ է, ժողովուրդը հուսահատության ոչ մի բանի չհավատալու պրոցեսի մեջ է։ Եվ այս շարժումը արթնացրեց, ես չգիտեմ իհարկե, դա իմ անձնական տպավորությունն է, որ Նիկոլ Փաշինյանը այս կարճ ժամանակ ընթացքում չէր հասցրել այնքան ուժեղ քաղաքական հեղինակություն լիներ, որի հետևից ժողովուրդը, բայց ժողովուրդը այն աշճան հզոր ձևով է ուրեմն այդ անարդարությունը զգում և հույսն էլ կտրել է, և մենք պետք է մեծ շնորհակալություն հայտնենք, որ նա այս քայլի արթնացրեց ժողովրդին, դա կարևոր բան է իսկապես, արթնացավ ժողովուրդը։ Եթե չկա ծրագիր, ոչ մի թավշյա հեղափոխություն չի լինի, հստակ է, ծրագիր կարող է իրենք ունեն, այդ ծրագիրը հստակ պիտի տպվի, քայլեր, այս, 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 դրանից հետո այս, դրանից հետո այս, հստակ, ոչ թե վաղը եկեք հանդիպենք այսպես անենք թավշյայով, այդպես ասենք, պահանջում ենք այս մարդու հրաժարականը կամ ասենք ազգային ժողովի ծրում, դրանից հետո ուրեմն մենք կես կանենք, դրանից հետո պայքարենք, որ արդար ընտրություններ լինեն։